արդեն թրիչքի համար սիրում օգնած բայց կրկին համար պարզ երկնքից ինձ եմ բաժանում այս երկրային շղթաները մեղք ու հատուցում ջահը ձեռքիս մակողքիս ես ընկնում եմ կապանքներից խոր վերքերից կործանվում եմ որոգայթից վախցել հրկել և շանդությունը իմ վախրուն ու գտնել ուղին իմ դեպի տուն ու գտնել ուղին իմ դեպի տուն Դուրը բացեք դուրը այն տավարներ մուշո Ես ես սաղիդ գյուլելու եմ, արա Խոսքերս հիշեք, սաղիդ գյուլելու եմ Սպասի ելը, մուշո Ձերքս թող Գևորգ Մուշո, խնդրում եմ քեզ Մի հատ հեռամսը դուր զանգեմ տեղ թող դոզա բերին Ինչ չեմ դիմանում, մուշո Լոմք ես սպանում Սիրտս հեսա կկանգնի, մուշո, խնդրում եմ, մուշո Հացդ կե Գևորգ Մարդեղի, մուշո, խնդրում եմ քեզ, մարդեղի Իրական եմ քեզ խնդրում, մուշո Ես վերջի անգամը կլինի, մուշո, էլը տես բան չի լինի, խնդրում եմ քեզ, մուշո Դու ոչ միտեղ չես զանգելու Գևորգ ու քեզ ոչ մեկ դոզա չի բերելու ու ինչքան շուտ համակերպվես այդ մտքի հետ այնքան լավ քո համար Չես հասկանում արա որ էդ ինձի պետք այդ տվա Ես մանգալայ ուրոդ Գևորգ հիմարություն մի արա Զենքը կամաց դիսեղանին հեռու գնա Հիմա դու իմ ճամփից հեռու կգնաս մուշո Բալդիքները տուր Իմ մոտ չի Գևորգ Ներվերս մի կեր մուշո Հորս արև ես կորսնելու բան չունեմ արա կգյուլեմ քեզ Չէ Գևորգ Լավ Եթե ուզում ես սատկես Ես քեզ այդ հնարավորությունը կտամ մուշո Հաշվում եմ մինչև 3-ը Եթե բանալները ձեռս չեղավ Գլուխդ կծխեմ արա Գևորգ մի արա 1 Մուշո 2 Դե գնա մերի այ ուրոտ 3 Դու հիվանդ մարդ ես Գևորգ Քեզ բժանություն պիտի պահեմ Կներես Շևջան, ես հետ չի ուզում ասել Ամեն ինչ ճիշտ է մուշո Իմ տղեն հիվանդ է ու անբուժելի հիվանդ է Մեզ մենակ թող մուշո Լավ Շևջան
Հիմա ես ինչ պիտի անեմ, որպես էր։ Ես էլ չգիտեմ ինչ անեմ։ Ես չգիտեմ քեզ ոնց օգնեմ։ Շներիդ ասա թո տանենից մի թաքուն տեղ ու սատ կասնեն։ Ոնց որ դու միշտ անում ես քո թշնամիների հետ։ Համ դու ինձանից կազատվես, համ ես քեզանից կազատվեմ։ Գևորիկ, դու մորդ գերեզմանին երդվեցիր, որ էլ նարկոտիկ չես անի, ատենց ես մորդ իշատակը հարգում արա։ Դու իմ մորը գերեզման հասցրիր, քո անտարբերությամբ ու քո այդ վերաբերմունքով։ Ու հիմա էլ ուզում ես, որ ինձանից ազատվես, հա? Ես ինչեր ես ասում, ես ինչերի մեջ ես ինձ մեղադրում այան ասում։ Ճիշտ է, ես քո մորը չէի սիրում։ Ինքն էլ իմ համար չէր քշվում, բայց այդ կնիկը սուրբ կնիկ է։ Ու ես այդ կնոջը հարգում էի։ Իսկ դու քո մոր հիշատակը չես հարգում։ Դու իրավունք չունես ապրելու, Գևոր։ Դու իրավունք չունես իմ տղա կոչվելու, Գևոր։ Պապ, մենք կորցրել ենք իրար։ Մենք կորցրել ենք իրար այս կյանքի անիծյալ խաչմերուկներից մեկում։ Ու հիմա ես քեզ չեմ զգում։ Ես ատում եմ քեզ, պապ։ Ատում եմ քո խոսքը։ Ատում եմ քո շարժու ձևը, ատում եմ քո ամեն ինչը։ Գևոր, բալես, այդպես մի ասա, ես քո հերն եմ, Գևոր։ Ես հեր չունեմ, իմ հերը մեռել է։ Գևոր, Գևոր, Պապ, մի գմ ինձ։ Ես մենակ եմ։ Ես մենակ եմ ես կյանքում։ Գևոր, Գևոր, բաբաս, Գևոր, Գևոր ջան, Գևոր ինչ լավ է մնա, Գևոր, ուշա, Գևոր, Գևոր, Վարդան ինչ կա Գևորգից, ինչ վիճակում է հիմա։ Բժիշկները պայքարում են իր կյանքի համար։ Մեր տղես աչքի սառած ձեռից ես գնում էր։ Մի մտածի, Վարդան ջան լավ ալնելու ամեն ինչ։ Չէ, լավ չի լինելու։ Իմ տղեն ինձ ատում է։ Ջահելա չի հասկանում։ Չէ, հասկանում է։ Իմ տղեն կայացած մարդ է իր համոզմունքներով, իր արժեքային համակարգով, որտեղ ես տեղ չունեմ։ Իմ տղեն ինձ մեղադրում է իր մոր մահվան համար։ Իմ տղեն ասում է, որ ես եմ իր մորը սպանել։ Վարդան դու գիտես թե նարկոտիկն ինչ անում մարդու հետ։ Գևորգ երբ չի օգտագործում, նորմալ տղա է։ Ատում ջան, երբեք դուք նրան նորմալ տեսել։ Երբ դոզայի տակ չի իր սենյակից դուրս չի գալի, ոչ մեկի հետ չի շփվում, մեկ ուսանում է, երբ որ այդ զիբիրը լցում է թևերը, դառնում է լրիվ ուրիշ մարդ լրիվ։ Բժիշկ ինչ եղավ։ Ինչու չէիք ասում, որ ձեր տղան թմրամոլ է։ Այդ ինչ կապ ունի բժիշկ։ Շատ մեծ։ Մեզ թվում էր, թե Գևորգի մոտ էպիլեպսիկ նոպա է, ու համապատասխան դեղորայք ներարկելուց հետո նրա մոտ սուր ալերգիկ ռեակցիա սկսվեց։ Բայց հիմա ո՞նց է Գևորգը։ Հիմա ոչինչ։ Մեծ դժվարությամբ հաջողվեց կայունացնել վիճակը։ Բայց ձեր տղան առողջական լուրջ խնդիրներ ունի։ Նրան հարկավոր է հետազոտում ու երկարատև բուժում։ Եթե իհարկե հրաժարվի թմրանյութեր օգտագործելուց։ Հիմա ես կարամ երեխուն տենամ։ Ոչ, չեք կարող։ Գևորգը շոկի մեջ է ու adekvat չի պատասխանում շրջապատին ու մարդկանց։ Լավ կլինի, որ նա մեկ օր ոչ ոքի չտեսնի։ Կներեք, ես պիտի գնամ։ Վարդան ուզում ես դու մնա Գևորգի մոտ։ Հանդիպմանը ես մենակ կգնամ։ Չէ, ատում ջան, ես քեզ մենակ նրանց մոտ չեմ ուղարկի, իրար հետ կգնան։ Մուշո, Շեֆ ջան։ դու մնա հիվանդանոցում։ Հակազուտ բանալի զանգի արի, գնացինք ատում։ Ատում մեկ ահագին գործ ունենք անելու, պլանները փոխվել են։ Որ պահով են փոխվել Վարդան։ Ճանապարհին կասեմ արի։
Վարդան ի՞նչն ես փոխել։ Ես հանդիպման վայրն եմ փոխել, բայց դրա մասին ոչ ոք պետք է չիմանա, դաժե ռուսները։ Հա, բայց ինչ ես փոխել, ես այդ մարդկանց հետ պայմանավորվել էի արդեն։ Բերեժոննովը բոք բերեժոտ։ Ուզավենին լավ չեք ճանաչում, կարող է մի անհամ բանանի։ Մենք կհանդիպենք լրիվ ուրիշ տեղ, աչքից հեռու ես գիտեմ, թե ինչ եմ անում։ Լավ, կանենք ընենց ոնց դու ես ուզում, Վարդան ջան։ Աստորեն տենց էլ չկարացաք որևէ բան գտնեք, որ իմանաք Արշակի տեղ է գալիք։ Այդ կոմբինացիա կա, Հովիկ, որ կարող է աշխատի։ Այսօր խոսքի մեջ Տիկոն հիշեց, որ Մալխասի ախրանի պետը մեր վաղիկ այդ ժամանակին մոտիկ է եղել։ Հիմա գնացել է նրա հետևից, հեսա գա մի բան կորոշենք։ Որ վաղիկի մասին է խոսքը։ Վազգենի տղու։ Հա, շատ կարքին թասիբով տղա է։ Պետք է մեր թևի տակ վերցնենք այդ տղուն։ Ես դեմ չեմ։ Կարիք ինչ ես կարծում, Բարսեղը հանգիստ կթողնի Նորիկին։ Հիմա այդ հարցը իրանք պրաբիվատ են անում, որ ճշտեն մեր ինտերեսը։ Ու երբ որ կիմանան, թե մենք ինչու ենք Նորիկին մեր պաշտպանության տակ վերցրել, մի քիչ զգուշ կլինեն իրանց պահանջների մեջ։ Բայց չեմ կարծում, որ լրիվ կհրաժարվեն այդ փողերը ստանալու գաղափարից, քանի որ խոսքը $1 միլիոն մասին է։ Չէ, իրանց կամքով հաստատ չեն տա, բայց ես կստիպեմ, որ այդ անեն։ Ինձ մի բան անհանգստացնում, թե որտեղից այդ նախկին կարտեշնի շուլերին ու մելքի ռեկեցյորին այդքան փող, որ միլիոններ է ֆռստում։ Ես այդ հարցը փորձեցի պրաբիտ անեմ, բայց դեռ պատասխան չկա։ Միանշանակ է, որ Բարսեղի թիկունքին մարդ է կանգնած, որի փողերով նա գործ է անում։ Բայց հələ դեռ ով է այդ մարդը, հələ դեռ հանելու կա, ոչ։ Այդ մարդը շուտով իմաց կտա իր մասին, կամ կմնաց թվերում ու կփորձի ինդեղից ազդել մեր վրա։ Բարև ձեզ։ Բարև Վաղիկ ջան, ո՞նց են տնեցիք։ Լավ են, մերսի Հովո ջան։ Բարև Գարիկ ջան։ Գնանք տուն, կզրուցենք։ Արեք։ Հոջան ես վաղոյն ընդհանուր գծով բացատրել եմ մեր պրոբլեմի մասին։ Վաղիկը պատրաստ է մեզ օգնի։ Հա, ես ինձանից կախված ամեն ինչ կանեմ, որ կարողանան գոքորին շուտ դուրս անենք։ Ինչ հարաբերությունների մեջ ես Մալխասի ախրանի պետի հետ Վաղիկ։ Որ ասեմ ընկերություն ենք անում սուտ կլի Գարիկ։ Ժամանակին իրեն մի շատ կարևոր հարցում պատժեշկա եմ արել, երբ հələ Մալխասի մոտ չէր աշխատում։ Դե հետո միացավ դրան կապերս խզեցի հետը։ Մալխասը շատ կասկածամիտ մարդ է, եթե ինքը այդ տղուն իրան ախրանի պետը նշանակ է, ուրեմն ան վերապահորեն վստահում ու հավատում է իրան։ Այդ տենց է գա Հովջան։ Այդ ժայլը միշտ Մալխասի կողքն է։ Եթե չեմ սխալվում, Կալիշկինը չորնի է։ Հա, չորնի է։ Կարքին էլ պարապած տղա է։ Ու ոնց եք դուք պատկերացնում օգտագործել այդ ծանոթությունը, որ այդ կռիսին գտնենք։ Հովո ջան, այդ տղեն ինձ պարտք է, իմ արած լավության դիմաց։ Ու ինքը գիտի այդ մասին։ Ասում եմ զանգեմ խոսամ հետը, բացատրեմ սիտուացիան, ասեմ որ Մալխասը շակալություն անում։ Կարող է հասկանա ուզենա օգնի։ Դոխլի նոմերը չի աշխատի։ Տենց մարդիկ հավատարիմ շանպես ծառայում են իրանց տերերին ու երբեք չեն ծախի իրանց, եթե նույնիսկ իմանան, որ իրանց տերերը սխալ են։ Հոջանից որ գողանանք ու ստիպենք տեղ ասի։ Եթե չի աշխատի։ Մալխասը, որ դրա մասին իմացավ, ավելի շուտ Արշակին կվերացնի, քան այդ տղեն մեզ բան կասի։ Մալխասը հիմա հասկանում է, եթե մեր ձեռը մի բան ընկնի, որ ինքն է բռնել տվե գոքորին։ Հաջորդ օրը սաղ քաղաքը կիմանա, թե իրականում ով է ինքը։ Հա, հիմա Մալխասի ավտորիտետի հարցն է դրած սեղանի վրա։ Ու նա առանց մի րոպե մտածելու Արշակից կազատվի, որ գոնե իր անունը փրկի։
Բա հիմա ինչ անենք, հո ջան։ Մենք այդքան ժամանակ չունենք նոր պլաներ մշակենք։ Կարող անենք ցլնի հենց վաղ այդ Արշակին տանեն բաժին, երես բերես անեն Գոքորի հետ, տնի սաղ պատմի ու վերջ, ամեն ինչ պրծավ։ Կտանեն կփակեն Գոքորին։ Վաղիկ դու այդ չորնի հեռախոսի համար ունես։ Հա, ունեմ։ Վաղիկ հիմա զանգի այդ տղուն ու ասա, որ կարևոր գործ ունես հետ։ Եթե հարցնի ինչ գործ է, կասես հեռախոսով խոսալու բան չի։ Ու եթե համաձայնվեց, հանդիպի քո հետ, ես հետո կասեմ, թե ինչ անեք։ Լավ, հիմա կզանգեմ ով ջան։ Չի պատասխանում։ Մի հատ է փորձի։ Ալո, Դոբրի չորնի Վաղիկն է։ Ապե գլուխս խառներ ես վերջերս։ Դե երևի լսել ես նոր օբյեկտի շինարարությամբ ես զբաղված։ Դու ո՞նց ես։ Լսի չորնի հետդ մի շատ կարևոր գործ ունեմ։ Պետք է հանդիպենք։ Հա, այսօր։ Ախպեր դու գիտես, որ ես քեզ հավայի գործերով չեմ զանգի։ Որ ասում եմ կարևոր է, ուրեմն կարևոր է։ Ու պետք է հանդիպենք այսօր, ինչքան շուտ այդքան լավ։ Հա, ոչի զոր քաղաքից դուս ես։ Դու տեղն ասա, ես կգամ։ Ուր։ Պատղնի։ Հա, պրոբլեմ չկա։ Մի քիչ ժամից մոտդ կլնեմ։ Լավ, կգանք հետո կխոսանք։ Մի քիչ ժամից ես իր հետ կհանդիպեմ։ Տեղաբանությունը ինձ հուշում է, որ բոլորի աչքից հեռու Արշակին թաքցնելը Մալխասը կարող վստահեր մենակ մի մարդու, իր ամենահավատարիմ մարդուն, որը այսօրվա դրությամբ չորնին է։ Ու եթե չորնին հիմա քաղաքից դուրս ինչ-որ դաչայում է, հավանականություն կա, որ Արշակը հետն է։ 100% վստահություն չկա, բայց 70% ես հավատում եմ, որ այդ կռիսը այդ տանն է մնում։ Գնա հանդիպիր այդ, ասա, որ ծանոթներից այդ մեկը Մալխասի կազինոյում շատ փող է տարվել, ու հիմա այդ փողը չի կարող փակվի։ Ասա, որ իբր միջնորդի Մալխասին, որ ժամանակ տա այդ տղուն այդ փողերը փակվելու։ Այդքան բան ու վերջ։ Չէ, վերջ չի։ Հետո խոսքի մեջ իմիջայլոց կիմանաս, թե ինչ են լրվել այդ դաչայում։ Ու եթե կարողանաս տարիդլոկ գտնես ներս մտնես, ընդ դու տեղում գջոգես, այդ տանը մարդ պահում են, թե չէ։ Իսկ դրանից հետո թողը դուրս արի։ Եթե մի կասկածելի բան նկատեցիր, տեղեքը կմտնեն տուն ու ինչ-որ պետք է կանոններով այդ կռիսին կգտնեն։ Լավ, ես քեզ հասկացա, հո ջան։ Գարիտն ու Տիկոն էլ մոտերքում կլնեն, որ սլուչի չիվո արձագանք են։ Լավ պլան է, ով ջան, պետք է որ աշխատի։ Հիմա ամեն ինչ Վաղիկից է կախված։ Եթե նրան հաջողվեց պարզել, որ այդ կռիսը այդ տանն է մնում, ամեն ինչ շատ արագ կպրծնի։ Իսկ եթե չէ, ուրեմն պետք է գլուխ ջարդենք, որ իմանանք, թե որտեղ է նրան պահում։ Ես համոզված եմ, որ նրան հենց ընդեղ էլ կգտնենք։ Հիմա մենք գնանք, որ շատ չուշանանք։ Գնացեք ու ինձ ամեն վարկյան տեղյակ պահեք, ինչ է կատարվում։ Միրո ջան, ոնց որ ասել ես, սաղին բանկետի եմ հրավիրել։ Մենակ հովոյի գալն է կասկածի տակ, են էլ Գարիկը կոնկրետ բան չասեց ախպեր։ Բովիկը կգա, սամուզված է։ Ասում են հովոյի տղեքը իրանց վրա են քաշել վերմակը ու ոչ մեկին պռախոտ չեն տալիս։ Կարո հետը տենց, հա։ Դե հա, տենց մի բան կա։ Չէ, որ ասեմ սաղին խեղտած են պահում, չէ, տենց չի։ Բայց դե
Քաղաքում ինչքան յուղոտ կտոր կա, սաղից տոկոս են ստանում։ Ու ոչ ոք չի կարում քյալլատա հետների, որովհետև հիմի իրանք ուժեղ են։ Հա, երեք գոկորին են դրում։ Երևում է մեկի դավադիտ արե, են էլ որոշել է հարցերը տենց լուծի։ Ես 12 տարի Հայաստանում չեմ եղել կարո։ Բայց գնալուցս առաջ լուրջ գործերի մեջ ես լավ փայեր եմ ունեցել։ Ու հիմա ուզում եմ ստանալիքը ստանամ, միջև վերջի կոպեկը։ Այդ հարցում պրոբլեմներ չեն առաջանում, Միրո ջան։ Քեզ բոլորն էլ հարգում են ու հատկաց չեն կանգնում։ Դու քո փայերը կստանաս։ Մենակ այդքանը քիչ է ինձ կարո։ Ես ուզում եմ վլաստը ձեռքս վերցնեմ ու սաղին բռիս մեջ պահեմ, ոնց որ առաջ էր։ Թե մտածում ես արդեն ծեր եմ այդ գործի համար։ Ինչ ես ասում, Միրո ջան։ Քո ավտորիտետը կասկածից դուրս է։ Ու պլյուս դրան այսօր շատերն են ուզում, որ դու հետ գաս ու պրծնեն հովոյից։ Դե մենք էլ քեզ կօգնենք այդ հարցում։ Ես հովոյի հետ իմ ին հաշիվներն ունեմ։ Ժամանակին շատ խանգարեց, ոչ թողեց մի քանի հարիվի ձեռքից բիզնեսը խլեմ։ Գլխներիս Ռոբին Հուդ էր դարձել, թույլերի ու հարիվների պաշտպան։ Ստեղ էլ է տենց աշխատում, Միրո ջան։ Դու չի թողում ոչ մեկի վրից մի բան տանեն։ Ոչ մեկի հավեն քշա ասենք։ Սաղ կոնտրոլի տակ է, մեզ չի թողում, բայց իրա տղեկին ամեն ինչ կարելի է։ Ոչինչ, Կարո ջան, հովոյին երկար չի մնացել կառավարելու։ Ես կարգ ու կանոն կհաստատեմ ոնց որ առաջ էր։ Ոչխարը պտի խոտ ուտի, իսկ գերն էլ պտի ոչխարին ուտի։ Էսա ճիշտ ախպեր։ Ու հովոն չի կարող այդ դարերից եկած ճշմարտությունը փոխի։ Ցավդ տանեմ, Միրո ջան։ Մեզ դրան ձեռքից փրկի, մինչև կյանքի վերջ քեզ հետ կլինենք։ Սանիկից գործերը ոնց են կարո։ Որ Սանիկի։ Դու Հայաստանում մի 50-ած Սանիկ ունես։ Խոսք Սարմենի մասին է։ Ես խի չի գալի ինձ տեսնի, կամ չի զանգում հարցնի ոնց ենք, ինչ ենք։ Արմենի գործերը իմի մի քիչ խառն է։ Օրթախն ամերը։ Այդ գործերով են։ Ասում են արտասահմանում ավտոյի տակ անգ է։ Ով Դավիթը։ Հա, չի դու Դավիթին ճանաչում էիր։ Երբ որ Դավիթն ու Արմենը ուզում էին գործը սկսեին, փող չէին կարում ճարեին, դիմեցին ինձ։ Դե ես էլ բանկից կրեդիտ դասավորեցի ցածր տոկոսով, ու տենց էլ ոտի կայնանել է։ Ափսոս, խելացի տղա էր։ Միրո, այդ ֆիրման, որ Արմենն ու Դավիթը աշխատացնում են, շատ լուրջ փողեր է ֆռոցնում։ Ծանոթ տղա կա, իրենց հաշվապահությունում է աշխատում։ Խոսքը միլիոնների մասին է։ Իմի որ Դավիթը չկա, շատ մարդ կուզի իրա քիթը խոթի դրանց մեջ։ Դե ժամանակին ձեռներս չդնենք վրան, իրանցով կանեն։ Հեչ չլնի։ Հովոյի տղեկը նորից գործի մեջ կմտնեն։ Խելոք բան ես ասում, Կարո։ Հենց այսօր կապնվի Արմենի հետ թող գա մոտս։ Հետը կխոսամ, հետո կորոշեմ ինչ անեմ։ Պրոբլեմ չկա։ Մինչև իրիկուն քո մոտ կլինի։ Արև, դոբրի ախպերս, հետ ինչ որ ազգործա, որ չհամբերեցիր միջև վաղը։ Չորին ջան, իմ մոտիկներից մեկը երեք ձեր կազիններն փող ա գրվել։ Խմած աղը չի ջոգի ինչ անում, դե դու լավ ես հասկանում ինչի մասին է խոսքը։ Ինչ թվի մասին է խոսքը։ 15000 կանանչ։ Վաղու ջան, դե դու գիտես, որ կազինոյում կրված փողերը մախասը վազվրա չի անում։ Ով ուզում է ալնի, ու այդ օրենք է։ Ու այդ հարցում ես ոչ մի բան չեմ կարող անել։ Չէ, վազվրատի մոմենտ չի։
15000-ից 5-ը քաշ փողով է գրվել։ Այն 10-ը կրեդիտ է խաղացը, ու այսօր իրի գունը ինչ-որ պտի բերի փագի։ Բայց պրոբլեմն է, որ այդ տղեն չունի այդ փողը։ Ու ես հիմա ուզում եմ քեզ խնդրեմ, որ Մալխասին ասես մի շաբաթ ժամանակ տա, ինչև այդ տղեն փողերն իրար վրա գցի, բերի փագի։ Դու ատվիճ ես այդ տղու համար, որ մի շաբաթում փողերը կփակվի վաղը։ Չէ, չորնի, ատվիճա չեմ։ Քանի որ այդ տղեն ինձ ընկեր չի։ Ու եթե մի շաբաթից այդ փողը դուք չստանաք, ոնց ուզում եք ստացեք, ես էլ չեմ խառնվի։ Վաղու ջան, Մալխասը մեզ զգուշացրել է, որ նման հարցերով իրան աբրաշատ չլնենք։ Բայց դու իմ նեղին ձեռս բռնել, ու հիմա էլ ես եմ ուզում քեզ օգնել։ Ու դրա համար Մալխասի հետ խոսամ, խնդրեմ, որ այդ մի շաբաթը տրամադրի։ Քո արած լավությունը ես չեմ մոռանա, ճորնի։ Բայց ինչ կապեր եկել եք ստե։ Անկա պապեր, տղերքը վասին գանք, մի կտոր հաց ուտենք ու մի քիչ հանգստանանք այս քաղաքի շոկերից։ Հələ մի րոպե ճորնի։ Այդ դեղ ես անում վաղը։ Դու չի ինչ դեղ։ Դու չգիտես ես այդ թեմաներում չկա։ Ոստես վերջերս առողջականից այդ պրոբլեմ կար։ Բլիշկը դեղ է նշանակի պետք է ժամանակին խմեն։ Կարող է տունը ջուր լինի, խմեն դեղս գնամ։ Կճարվի, արի տուն վարսանանք։ Կոնասդ կռեսը ստերն է, գարջան։ Եչ եմ եկել ժամանակ չունենք ուրիշ պլաներ մշակելու։ Սիրտս վկայամաստ է, Ադիկո, բայց վաղում պետք է դրա մասին հաստատ իմանա։ Թե չէ որ առանց սպրոսի ներս մտանք, Մալխասի հետ պետք է բազարվենք։ Էլի սաղ քաղաքում շուխուր գցեն, թե ովոյ տղերքը ինչ ուզում են անում են։ Հիմա ինձ ամենակիչն է դարքրում, գարջան, Մալխասը կամ կողի քաղաքի տղեկ ինչ են մտածում։ Իմ մր առաջի խնդիրը սր։ Կոկորին ազատելն է, իսկ մնացած հարցերի մար երկրորդականն է։ Համաձայն եմ քո հետ, Տիկո։ Համեցի վաղո ջան։ Անհես աջորդ վաղո ջան։ Մերսի ախպերս։ Ես ինչ շոք է այսօր։ Ախպեր էլ մի ասա, մի հատ կանդիցաներ էլ չկա ստե որ միացնենք, նստեղ խաշվում ենք։ Բա հետո ոնց է գործերը։ Գոյես որ իմ Մալխասի մոտ ես աշխատում։ Գործը էլի ախպեր անում ենք։
մտածեցիր իմ առաջարկի մասին։ Դոքր։ Ամեն ինչ պարզ է։ Որոշել ես պարտիզան ձևանել։ Չես ուզում համագործակցել։ Դե ինչ։ Դու քո շանսը չօգտագործեցիր։ Առավոտյան առերեսում տեղի կունենա Արշակ Գևորգյանի հետ։ Ու նա կհաստատի, որ քո հրամանով է կանտրաբանդան տեղափոխել։ Դրանից հետո դու հույս չունենաս, որ երբևիցե դուրս կգաս ազատության մեջ։ Վաղուջան, ես ժողում եմ, որ դու մի թավոր ես դարել։ Իմ հանդեպ, ինչ ես Մալխասի մոտ եմ աշխատում։ Բայց ես քեզ ասեմ, պապայից սպանության մեջ Մալխասը կապ չունի։ Պրոստը իրա գլխին սարքել էին, երևի կհիշես, ինչ վատ օրեր էին, ոնց էր ամեն ինչը խառնվել իրար։ Ես քեզ չեմ մեղադրում Չորնի, քո գործն է, ու մոտ կուզես կաշխատես։ Չորնի մատ ավտը ռանդեմը, սիգնալ է տալի, ինչ անենք։ Դու մնաս թե ես հետամ տենամովա։ Արշակ, Ավակյանն է։ Որտեղ ես դու հիմա։ Առավոտյան ժամը 10-ին լինես ինձ մոտ։ Այո, առերեսման համար։ Հետո գնա ուր ուզում ես։ Ովքեր է, որ։ Անկապ մարդիկ էին, հասցե էին հարցնում։ Դες գնացի Չորնի ջան, ինչ գործեր ունեմ։ Հույսով եմ խնդրանքս կկատարվի։ Չմտածես Վաղո ջան, ամեն ինչ կանենք։ Մալխասին կասեմ, որ իմ մոտիկի համար է։ Դե գնացի հաջողություն։ Հաջողություն Վաղո ջան։